Ուշադրություն, Հայազգի բարեկամ Լեհ հայտնի քաղաքագետ Բուչեկը շատ կարևոր նամակ է ուղարկել Բայդենին եւ ստացել հրատապ պատասխան։ Բարեկամներ, առաջարկում են դիտել տեսանյութը միջև վերջ եւ իմանալ բացառիկ մանրամասները։ Վերջապես դա կատարվեց։ Լեհ քաղաքական գործիչ Թոմաշ Լեհ Բուչեկը ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին նամակ է հղել հատուկ հայերի համար խնդրանքով։ Լեհ քաղաքական գործիչ Թոմաշ Լեհ Բուչեկը իր Facebook-յան էջով տեղեկացրել է, որ փետրվարի 5-ին նամակ է ուղարկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին Ադրբեջանից հայ ռազմագերիների վերադարձին աջակցելու խնդրանքով։ Ստորև Բուչեկի ԱՄՆ նախագահին ուղղված նամակի թարգմանությունը։ Հարգելի պարոն նախագահ, ես գրում եմ ձեզ առաջին հերթին որպես հասարակ մարդ, Լեհաստանցի քաղաքացի, որը պատահաբար ծնվել է հուլիսի 4-ին, Միացյալ Նահանգների պատմության համար այդքան յուրահատուկ օրը։ Ես պայքարում եմ ճշմարտության համար, Արցախը, որը պայքարում էր անկախության համար, հայկական Սուրբ Հողի մի փոքրիկ կտոր է։ Փետրվարի 3-ին Ստեփանակերտից մի հայ մայր, Տիկին Արմինեն, ինձ հանձնել է մի շատ անձնական նամակ։ Լեռնային Ղարաբաղի պատերազմի ընթացքում նա կորցրել է իր որդուն և ամուսնուն, կրցրել որդին 19 տարեկան, գերի ընկել և այս պահին բանտարկված է Ադրբեջանում։ Նամակում նա ասում է, որ սա իր համար մեծ հույս է, քանի որ չգիտի ում է պետք օգնության համար դիմել։ Ես այդ պահին հիշեցի այն նամակը, որը 1864 թվականի նոյեմբերին գրել էր նախագահ Աբրահամ Լինքոլն Լիդիա Փարքեր Բիքսբիին, այրի մի կնոջ, որը բնակվում էր Բոստոնում, Մասաչուսեթսում և որին իր 5 որդիների կորցրել էր Ամերիկայի քաղաքական պատերազմի ժամանակ։ Սիրելի Տիկին, պատերազմի վարչությունում ինձ ցույց են տվել Մասաչուսեթսի գեներալ ադյուտանտի հայտարարությունը, որը դուք 5 որդիների մայր եք, որոնք Փարքով զոհվել են ռազմիդաշտում։ Ես զգում եմ, թե որքան թույլ և անպտուղ պետք է լինի իմ ցանկացած խոսք, որը պետք է փորձի մխիթարել ձեզ այդքան ծանր կորստի վշտից։ Բայց ես չեմ կարող ձեռնապահ մնալ այն հանգամանքից, որը նրանք զոհվել են հանրապետությունը փրկելու համար։ Ես աղոթում եմ, որ մեր երկնային հայրը կարողանա մեղմել ձեր ցավը և թողնել ձեզ միայն սիրելիի և կորցրածի նվիրական հիշողությունը և այն հպարտությանը, որը պետք է լինի ձեզ հետ, քանի որ այդքան թանկ զոհեր մատուցեցինք ազատության զոհասեղանին, հարգանքներով Աբրահամ Լինքոլն։ Ես պատասխանել եմ Տիկին Արմինեին, մեջբերելով այս նամակը, և մեկ նախադասություն եմ հավելել։ Միայն մեկ, որ ես ամեն ինչ կանեմ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին ազատելու համար։ 21-րդ դարում աշխարը չի կարող ընդունել մարդու հիմնական իրավունքների ոտնահարում, որոնք առնչվում են նրանց արժանապատվությանը։ Աշխարը պետք է քայլեր ձեռնարկի ազատելու Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին։ Այս նամակին կից ուղարկում եմ ապացույցների վրա հիմնված իմ հրապարակումը Լեռնային Ղարաբաղում 2020 թվականին հայերի դեմ ադրբեջանական ռազմական հանցագործությունների վերաբերյալ, հարգանքներով ձեր Թոմաշ Լեհ Բուչեկ։ Սիրելի հեռնակիցներ, հավելենք, որ արդեն կան տեղեկություններ, որ ԱՄՆ նախագահ Բայդենը պատասխանել է այս նամակին, քանզի ԱՄՆ-ում ապրող և մեծ հեղինակություն ուայլող հայերից շատերը օգնել և նպաստել են, որպեսզի այս հայաննպաստ շատ կարևոր նամակը հասնի տեղ։ Ասում են, որ Բայդենը խոստացել է, որ անպայման հետևողականորեն է լինելու Բուչեկի առաջադրած խիստ կարևոր խնդրի։ Այժմ կարևորի մասին։ Ջո Բայդեն, Էրդողանը լարվածությունը ավելի է թեժացնում ԱՄՆ-ից կոշտ պատասխան Թուրքիային։ ԱՄՆ պետքարտուղարության մամուլի ծառայության ղեկավար Նեդ Փրայսը մեկնաբանել է Թուրքիայի հայտարարությունները։ 2016 թվականի հեղաշրջման փորձին Միացյալ Նահանգների ներգրավման վերաբերյալ հաղորդում է Էրմենի Հաբերը։
Նշենք, որ ավելի վաղ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հանդել է, որ 2016 թվականի հուլիսի 15-ին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման փորձի մեջ դերակատարում է ունեցել ԱՄՆ-ն։ Միացյալ Նահանգների 2016 թվականի հեղաշրջման փորձում ներգրավված չի եղել և անմիջապես դատապարտել է այն։ Վերջին շրջանում Թուրքիայի բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից արված անհիմն պնդումներն ամբողջությամբ կեղծ են։ Այդ մեկնաբանությունները և Թուրքիայում իրադարձությունների համար ԱՄՆ-ն պատասխանատվության մասին այլ անհիմն ու անպատասխանատու պնդումները չեն համապատասխանում Թուրքիայի, ԱՄՆ-ի ռազմավարական գործընկերոջ և ՆԱՏՕ-ի անդամի կարգավիճակի հետ, ասված է Ned Price-ի հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն 5-7 օրը կրկին մեղադրել է Միացյալ Նահանգներին 2016 թվականի հեղաշրջման ծախողված փորձը կազմակերպելու մեջ։ Ակնհայտ է, որ հեղաշրջման հետևում կանգնած էր ԱՄՆ-ն։ Հեղաշրջման ծախողված փորձը իրականացվել է Գյուլենի շարժման կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների ցուցումներով, ասել է Սոյլյուն Յուրիթեր թերթին տված հարցազրույցում։ Սոյլուի այս հայտարարությունը հնչեց այն բանից հետո, երբ ԱՄՆ-ն քննադատեց Թուրքիայում ուսանողների բողոքի ակցիայի դեմ երկրի ողջ տարածքում կատարված վերջին օրերի ճնշումները։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ որ ուժը դիրքորոշում է ցուցաբերելու Թուրքիայում մարդու իրավունքների խախտումների դեմ։ Գերիների վերադարձի հարցից մինչև հայ-չինական տնտեսական կապեր։ Միրզոյանը հանդիպել է Չինաստանի դեսպանին։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը փետրվարի 5-ին ընդունել է Չինաստանի ժողովրդական հանրապետության նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յունին։ Արմենպրեսի հաղորդումը այս մասին հայտնում են ՀՀ ազգային ժողովից։ Արարատ Միրզոյանը շնորհավորել է Յոնգին Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ Չինաստանը Հայաստանի կարևոր գործընկերներից է և ընդգծել, որ Հայաստանի և Չինաստանի միջև քաղաքական երկխոսությունը գտնվում է բարձր մակարդակի վրա։ Կարևորելով համագործակցությունն օրենսդիր մարմինների միջև, խորհրդարանի ղեկավարն անդրադարձել է անցած տարի կայացած Չինաստանի ժողովրդական հանրապետության ժողովրդական ներկայացուցիչների համաչինական ժողովրդի մշտական կոմիտեի նախագահի տեղակալ Շեն Յաուլեի այցին Հայաստանի Հանրապետությունում։